վերակին տանացման բաժանմունք 6 հիվանդ, 3 կին, 3 հարական սեռի ներկայացուցիչներ են, միջին տարիքը հիմնականում ջահել տարիքի անցինք են, ուրեմն հիվանդներ ընդունվել են բազմապիսի և բազմատեսակ ունեցվածքներով, բազմաօրգանային, այսինքն ամեկի մոտ տարբեր վնասվածքներ էին, սկսած գլխի, կանգուղային վնասվածքները, թիմային կանգի վնասվածքներով, վերջացրած վերջույթների և թոկերի վնասումներով։ Ուրեմն գիշերը մեկին տեղափոխել ենք առաջին համալսարանական կլինիկա, մասնագիտացված բուժում ստանալու համար, որտեղ թիմային կանգն էր, բարդ կոտրվածքով բացի մյուս խնդիրներից, պայմանավորվածություն ձեռք բերեցինք, տեղափոխեցին։ Մյուս հիվանդներին ևս ցույց է տրվել վերակենտրոնացման միջոցառումների անցկացում, և կատարվել է համապատասխան բուժում, վիճակները ստաբիլացվել է, և այսօր արդեն մենք մեկ հիվանդ տեղափոխեցինք Աստղիկ ԲԿ, որովհետև անհրաժեշտություն ունենք թորակալ վիրաբուժական հսկողության, նաև բացի վերակենտրոնացման բաժանում գտնվելուց։ Երկու հիվանդ, որովհետև հիմնականում ինչքան հասկացանք, այս տուժածները Գյումրից չէին, այլ Երևանից էին, երկու հիվանդ տեղափոխեցինք էլի բազմակի վնասվածքներով, տեղափոխել ենք Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, նրանց մոտ էլ տարբեր վնասվածքներ էին, իսկ մեր մոտ մնացել են երկու հիվանդներ, մեկի վիճակը ծանր է, մեկինը ծայրաշրջան ծանր է, դեռ ունենք խնդիր ճնշման նաև կայունացման հետ, հավանաբար եթե կայունանա վիճակը, ինքը ևս կտեղափոխվի Երևան։